Պարոն Գրիգորյան, վերջին օրերին չնայած մի շարք այլ կարևոր անվտանգային խնդիրներ կան, բայց իշխանությունը թիմեք օրակարգ է դարձրել պարզելու, թե արդյոք կաթողիկոսը զավակ ունի, թե ոչ, արդյոք հոգևորականները պահպանում են կուսակրոնության ուխտը, թե ոչ, ինչու հենց այս փուլում դա դարձավ օրակարգ ու ձեր ընդդիմադիրները, նաև թե հասարակության նաև մի մասը մեղադրում են, օրինակ ասում են, որ այս ամենը հետևանք է օրինակ Փաշազադեի հայտարարությանը ադրբեջանական կողմից արձագանքներ, ազդակներ կան, դրա համար է իշխանությունները նման արշավ են սկսել։ Տեսեք, ես սկզբից գամ, նախ ասեմ, որ վարչապետի ասածը գրածը ամբողջովին կիսում եմ, տակը ստորագրում եմ, որովհետև ավելին գիտեմ, քան որ պետք է, այդ մասով հոգևորականների իմաստով։ Հիմա իրանք իրենց նույնականացնում են եկեղեցու հետ ու մամուլում գրում են իշխանությունը պայքարում է եկեղեցու դեմ։ Ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, բայց նաև ընդունում եմ այն հոգևորականներին, ովքեր իրենց ուխտը պահում են, ինչ իրենց տրվածը պահում են, եւ ես այս տեսակ բան ասեմ։ Հիմա իմ համար պետական պաշտոնյան կաշառքա վերցրել եւ հոգևորականը խախտել է իր պատգամետ ուխտը, ինձ համար լրիվ նույն հարթության վրա է, եւ իրանք պետք է հաշվետու լինեն, ոնց մենք ազգային ժողովը, ոնց կառավարությունը, նաև եկեղեցին պետք է հաշվետու լինի, որովհետև որ ժողովուրդը տեսնեն ես մաքրությունը, որովհետև արդեն այնքան աղանդներ են ավելացել իրենց բացը լրացնելու համար այնքան են ավելացել, որ իմ համար գոնե այդ ցավալի է։ Եկեղեցին որևէ հաշվետվություն չունի, գիտենք, որ սահմանադրությամբ ազատ է, հա, իշխանությունից, կառավարությունից, առանձին մարմինի որևէ հաշվետվողականություն չունի։ Ու բացի այդ հիմա առանց փաստերի, եթե իշխանությունները ունեք մեղադրանքներ են նշում, սա արդյոք զրպարտանք չէ։ Ես վերջից գամ, եթե փաստեր չկան, գոնե մեկ հերքում թող լինել, ես հերքում ընդհանրապես չտեսա, ու ես արդեն եթե չեն հերքում, նշանակում է այդպիսի բան կա։ Մայրաթորը արձագանքել է։ Չէ, հերքում որպես այդպիսին չկա, եւ ինչ վերաբերում է հաշվետվողականությանը, պետք չի կառավարության հաշվետվություն տալ կամ ազգային ժողովին, պետք է իմ նման լիքը հավատացյալ մարդկանց հաշվետվություն տալ արդյոք կուսակրոնությունը պահվում է թե չէ, արդյոք մենք պետք է հավատանք վերջիվերջո։ Բայց դա ախր հանրային շահին ենթադրենք, որևէ հոգևորական ունի զավակ, ամուսնացած է, բայց դա հանրային շահին որպես այդպեսին վնաս առանձնապես չի հասցնում։ Հիմա ինչու է իշխանությունը։ Դա ամենաշատ վնասն է, այդ ամենաշատ վնասն է, որ կարա հանրությանն ու հասարակությանը ասեմ, նախ մենք քրիստոնեությունը առաջիններից ընդունած ազգն ենք եւ այս պահին հոգևորականի հանդեպ հավատը պետք է այնքան շատ լինի, որ մենք երբեք մեր ուղղությունը, մեր գիծը չփոխենք Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ հիմա ինքը պետքա մաքուր անարատ լինի, որ նրան հետևեն բոլոր հավատացյալները։ Հիմա եթե ինքը խախտում է ուխտը, չգիտեմ, երեխա ունի, այնտեղ միտեղ սեկա է խաղում, այնտեղ միտեղ, չգիտեմ, էս անում, այն անում, հիմա այդ մարդը ոնց այդ մարդի կոպիտ ասած ոնց գնանք այդ մարդի բռնած խաչը համբուրենք, ոնց գնանք իր ձեռքից այդ նույն նշխարքը վերցնենք, չէ։ Դուր կգա որևէ մեկը պատգամավորների այդպես անձնական կյանքում։ Իսկ ճիշտ ասած էլ հանրային դարձնելու կոպիտ ասած բան էլ չկա, թեկուզ նեղ անձնական բոլորը գրեթե բոլոր իմ կարծիքով մեր պատգամավորների մասին ինչ գիտեն սուտ թե ճիշտ արդեն իսկ ասել են, բայց ինչ վերաբերվում այդ մասով, տեսեք, այդ մարդը ընդունել է կուսակրոնություն։ Հիմա այդ մարդին ես հավատամ թե չէ։ Եթե կա փաստ, որ ես պետք է չհավատամ, եկեք մի հատ հասկանանք, այդ մարդը միգուցե պետքա դա չլիներ։ Կամ ինչա նշանակում, ինչ որ մի տերտեր հայտարարում ասում է բանա, եկեղեցի թույլ չենք տա մտնել։ Այսինքն եկեղեցին ինքը չի սարքել, մեկ, երկրորդը, եկեղեցին տերտերի սեփականությունը չի, եկեղեցին սարքում են, կառուցում են, վերակառուցում են հիմնականում բարերարները, անձամբ Նորատուսի եկեղեցին, որ կառուցել են բարերարները, իրանք չէին գալիս օծելու։ Ինչ որ գումար խոսակցության մակարդակով ասում էին գումարներ են ուզում, որպեսզի գան օծեն։ Հետո ինչ որ խաշքար տարան ընդեղից 5-րդ դարի, հիմա այդ մարդկանց էլ կարելի է հավատալ եւ վստահել։